հետաքրքրվում, բնկեների շարային ընդվզումներ կան։ Երկրորդ իմ մտածումն է, որ ի սկզբանե իշխանությունները դիտավորյալ կետեր են ներառել, որպեսզի մենք ասենք, «Վա, ես ինչ եք արել»։ Իրանք հետ քաշեն, ասեն, «Տեսակ ժողովրդի պահանջը կատարեցին»։ Սա իմ կարծիքով իրանք տեխնոլոգիան, հա, ոչ մեն չաչացող կետերը ներառեն, հետո հենթանեն ու ասեն, տեսեք, բանը, ժողովրդի պահանջն են կատարել ու Եվրոպային, Ռուսաստանն ու մյուսները ցուցնում, որ տեսեք, ամեն ինչ կարող է։ Իմ կարծիքով քաղաքացիական հասարակությունը պետք է ընդհանրապես չմտնի կետերի մեջ, մասնակիցների խումբը թող զբաղվեն ու տրամաբանական բոլոր մոտեցումները ներկայացնեն, բայց մենք ուղղակի ասում ենք, ոչ, իմ կարծիքով, հա, մենքը բոլորս կորոշենք ինչ ենք ասում, իմ կարծիքով, որ պետք է ասվի ոչ, ոչ թե բոյկոտվի, եւ որ բոյկոտում ենք իմ պատկերացմամբ թուլանում ան ներսում վերահսկողությունը, այսինքն մենք ընդեղ ունենալու ենք հստաված անձիկ, հանդաժողովականներ եւ այլն եւ այլն, ու երբ որ բոյկոտը մարդկանց մոտ ուղղակի ընդեղից բացակայելու դրամատրություն ունի, դրա համար կարծում եմ պետք է գնալ քվյարկել ոչ ուշտար, որ իրենք կերցեն, նախ պետք է ուշտար, որ օրակարգ մտցնեն, այսինքն եթե մենք հասնենք նրան, որ բանը չկարողանան հարակվեի անցկացնել, ամենակարևոր բանը, որ ընդրության մեխանիզմի չհասնի, որ ընդրության մեխանիզմը գիտենք ինչ վիճակում է, վերելու են ընդրության, փորձելու են ավելու վերել գրանցել եւ այնի եւ այլն, հիմա դետալների մեջ շատ չեմ մտնել, 21 երկրորդը որացա երկրորդը ինչ ամեն դեպքում եկեք Վենետիկի հանդաժողովի մասին ասեցի, ու եկեք սա պարբերաբար սարքենք, իմ առաջարկն է եկեք պարբերաբար սարքենք ու կամաց-կամաց մեծացնենք արդյունքը, որովհետև ես դե մարդկանց մեծ լուսավոր դեմքերը տեսնում եմ, որ Բաղրամյանումը եւ այլն տարբեր պայքարների մեջ եղել են ու հիմա այդ բոլորը իրար հետ նոր ուժ են տալու, որ մարդիկ տեսնեն ու շնորհակալություն նաեւ լրագրողներին, որ լուսաբանում են այս պրոցեսները, ու նաեւ առաջարկս, որ քննարկումները լինեն բաց լրագրողների առաջ ու առանձին բաներ շարունակ, շնորհակալություն, ամեն ինչ։